Վալոդյա Գրիգորյանի ընկերն եք, դատական նիստին ներկա եք, արդեն գրեթե 5-ից ավել դատական նիստեր են եղել, այսօր հայտարարությունների ժամն էր եւ ըստ էության Գևորգ Հարությունյանը, որը սպանություն կատարողն է նախաքննական մարմնի, հայտարարեց սպանության հետ կապ չունի։ Հարց հնչեցրեց իրան, քիչ առաջ դուք տեսաք նիստերի ավարտից հետո ես անձամբ հարց ուղղեցի իրեն, եթե դու կապ չունես, ով կապ ունի, ով է պատվիրատուն կամ պատվիրատուներ, անուն տվեք։ Լավ, ի վերջո ինչ հետևություններ եք անում, եթե վերջինս նշում է, որ ինքը սպանության հետ կապ չունի, ով կապ ունի, կամ պատվիրատուներ, ինչու նախաքննական մարմինը չի գնացել պատվիրատուների հետևից, ինչ խանգարող հանգամանք կա, դուք ինչ վերլուծություն եք անում այսքան դատական նիստերի ներկա գտնվելով եւ լինելով Վալոդյա Գրիգորյանի ընկերը։ Նախ ասեմ, որ ես այդ մարդը, որ ասում է սպանությունը ես չեմ կատարել, ես գիտեմ, որ ինքը սպանությունը արդեն ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Դե հիմա ոնց է ինքը այսքանից հետո կամ սա քաղաքական շոուի է կապված նախընտրական փուլի հետ, կամ ավելի լուրջ ինչ որ մի բան թաքնված էս ամեն ինչի տակ։ Էս երբ է ինքը ստել, հիմա է ստում, թե նախաքննություն Կամ ինչ ինչն է Ըստ ինձ ինքը կարա միշտ էլ ստի, իրան դաստիարակողներն են դաստիարակում։ Եվ մենք կարծում ենք, որ մինչև այսօր իրան ինչ պետք է ասում են, ինքը տենց էլ շարժվում։ Ածը մեկուսարանում, փակված, ոնց կարան դրդեն իրան, ոնց կարան Ոնց կարա մարդ վիզ վեկալի, որ իմանա ամբողջ կյանքում պետքա գնա նստի 20 տարեկան լակոտ, որ սկի ոչ մի բան չունի, չնայած նա մարդկային արժեք էլ չունի, բայց վիզ վեկալի, որ ինքն է սպանե ու գնա ամբողջ կյանքում նստի, ոնց կարա։ Ուրեմն այդ մարդու ուղեղը ուղեղ չկա ընդ։ Այդ մարդը մարդ էլ չի, այսինքն մարդ ասել նրան, նա եթե ես ասում եմ, ով կապ ունի այս սպանության հետ, նա թուրք միաբջիջ անպիղծ մարդ չի, դե բան չկա։ Ըստ ձեզ, բացի այս երկուսից, ովքեր մեղադրյալի աթոռին են, այլ մարդիկ եւս կանգնած են։ Նախաքննական մարմինը ամեն դեպքում գործը ավարտել է, դատախազն էլ հաստատել է այս երկու մեղադրյալը։ Նախաքննական մարմինն արել է անենց, ոնց որ իրանց է պետք։ Մենք միշտ էլ ասել ենք պատվիրատուների մասին էլ ենք ասել, ամեն հարցազրույցին էլ մենք ասել ենք։ Ինչու չեն գնացել պատվիրատուների հետևից։ Ինձ թվում է հարցը ինձ պետք է չուղղեք։ Պատվիրատուի անուն կասեք, կներեք։ Պատվիրատուի։ Ես չեմ կարող նման տեղեկություն ասել։ Այսինքն ես հիմա պատվիրատուի կասկած յուրաքանչյուրն ով շփվել է իր հետ, կարա կասկածի տեղ Դե ասեք, ձեր կասկածով ով է նա։ Յուրաքանչյուրն ով շփվել է իր հետ, ով իրան տարել է ըստ իրանց հարցաքննությունների զենքով կրակել է սովորացրել, ես իմ հազար բան չի կարա, ես չեմ անում։ Տենց անվանական որ ասեմ, էդի արդեն սխալ կլինի։ Տեսեք, Նշեցիք, ներողություն, որ Գևորգի այսօրվա հայտարարությունը միգուցե քաղաքական այս նախընտրական իրավիճակի հետ է պայմանավորված։ Լավ, այս փուլում ինքը ինչ շահ ունի կամ ինչ է մտածում, ինչու պետք է այս փուլում ինքը ինքը ասեց չեմ ուզում անեծքի տակ մնամ։ Ես ամենամեծ սխալը այս ամբողջ գործունեության մեջ ինչ է, որ այդ միաբջիջը դատվում է ոչ թե գիտեք ոնց, սպանության համար չի դատվում, նա սպանել է ոչ թե մենակ Վալոդյա Գրիգորյան անձը, նա սպանել է, եթե այսօր Հայաստանի Հանրապետության օրենսգրքով եկալ ենք, քաղաքական մարմին։ Նաև Կարեն Աբրամյանին չմոռանանք։ Նաև Կարեն Աբրամյանին, ով եղել է ոստիկանության սպա։ Դա չի գրվում ոչ միտեղ, դա գրվում է Վալոդյա Գրիգորյան, Կարեն Աբրամյան։ Կարեն Աբրամյանն եղել է ոստիկանության սպա, Վալոդյա Գրիգորյանն եղել է քաղաքական ամբողջ, մի ամբողջ համայնքի ղեկավար, քաղաքական մարմին։ Իսկ այդ ամեն ինչը այսօր ոչ միտեղ չի ասվում։